Տեսեք, հարգելի գործընկերներ, նախ բարև ձեզ, շնորհակալություն, որ եկաք։ Տեսեք, ամեն օր մեր երկիրը կանգնում է խնդիրների առջև, ամեն օր պրոբլեմներ են առաջ գալիս, ամեն օր մենք նոր գնում ենք զիջումների, եւ վերջի մեկ շաբաթվա իրադարձությունները, որ վերլուծելով մենք գալիս ենք նրան, որ այդ պարտությունը, որ մենք կրել ենք անցյալ տարի, շարունակական բնույթ է կրում, եւ մենք չսահմանափակվեցինք Գորիս կապան ճանապարհի կորցնելով այսօր։ Այսօր փակվեց, ինչպես գիտեք, ճակատեն, կապան ճակատեն ճանապարհը, ու 3 կամ 2 օր առաջ, եւ ադրբեջանական զինուժը ավելի է խորանում մեր սուվերեն տարածքում։ Ինչ մենք ունենք հիմա 4 մնացորդում։ Մենք ունենք այլընտրանքային ճանապարհ, որը ինչի մասին խոսվում է այսօր կառավարության կողմից, դա H46-ն է, որը կապում է Գորիսը կապանի հետ, հա, Տաթևով, ու որ այն ճանապարհը, որը խնդրահարույց է, ինչի մասին մենք բազմիցս ասում ենք, որ այդ նախագիծը արվել է սխալներով, եւ արդեն կա այդտեղ խնդիր, այնտեղ խոշոր խցանումներ կա, իսկ դեռ հələ ձուն չի եկել, մառախուղ չկա եւ սառցապատված չէ ճանապարհը։ Եվ հաջորդը, այսօր ճակատեն ճանապարհը կորցնելով մեր հայրենակիցները, թվով 600 հոգի, դա 4-ը գյուղա, Սրաշեն, ճակատեն, Շիկահող, Վերինհանդ, մնացին շատ բարդ կացության մեջ։ Այսինքն իրանք 10 կիլոմետր, եթե հատում էին ու գալիս էին կապան, իսկ դրանք կապանի խոշորացված գյուղերն են, համայքի, իրանք հիմա ստիպված այդ բնակիչները տեղի պետք է գնան մեղրիով, քաջարանով, 150 կիլոմետր շրջանց կատարելով կան կապան։ Ինչ անում կառավարությունը այսօր։ Փոխանակ այդ հարցերը փորձի լուծի, անվտանգության հարցերը, ինքը դնում է բեմադրություններ, չոր նախարարները հանում, նախարարանշանակում, ինչի հերացվեց պաշտպանության նախարարը, ինչի համար, որ ինքը պատշաճ դիմադրություն չէր իրականացնում, թե հակառակը, պատշաճ կերպով դիմադրում էր, ինչու հանրությունը դրա մասին չգիտի, պատճառների մասին, եւ ինչ կապ ունի Սուրեն Պապիկյանը պաշտպանության նախարարության հետ։ Այդ ամենի չդրած մի կողմ շարունակում է Նիկոլ Փաշինյանը իր մանր վերահսկողությունը կալանավորելով մեր գործընկերներին, Արտուր Սարգսյանը, եւ մենք չմոռանանք, որ խոսվեց մեր գործընկերների կողմից դատավոր Արմեն Դանելյանի մասին, եւ մեկ ուրիշ դատավոր, որը հանցանք գործելով պահեց կալանքի տակ Արուշ Արուշանյանը։ Եվ հավատացեք, այեւ երբ որ մենք սրա մասին բարձրաձայնում ենք, որոշ պատգամավորների իշխանության ներկայացիչներ են գնում են հիստերիայի մեջ, ով ասում են՝ դուք ինչ, որտեղից գիտեք դա, եւ մեզանով պետք է զբաղվի ԱԱՑ-ն, ԱԱՑ-ն կզբաղվի իրենցով, բայց երբ որ ԱԱՑ-ն աշխատի որպես իրականում ազգային անվտանգության մարմին։ Ես համոզված եմ, որ այս կառավարության ներքո մենք մեր պարտությունը լինելու է շարունակական, կորուստները լինելու են շարունակական, մինչև մեր պետականության կորուստը, որովհետև այս իշխանությունները չունեն հասկացողություն, ինչ է նշանակում պետական եւ ազգային շահ։ Իրանք ունեն մեկ շահ, դա իրանց աթոռներից կարճելն է, իրանց պաշտոնները մնալը։